Եթե դու նույնիսկ բժիշկ ես աշխատում, քեզ եւս տարիներ են պետք, որ այդ կոչումը, որը իրականում կոչվում է բժիշկ, այդ կոչումը դու շատ ուշ ես վաստակում, ոչ թե հենց երբ որ քո դռան վրա արդեն կպցրած է գրած է բժիշկ ու ազգանունը քո, դու հենց այդտեղ այդքան էլ բժիշկ չես։ Բոլոր ճյուղերն էլ հետաքրքիր են բժշկության, անձամբ իմ համար էլ շատ հետաքրքիր, որի մեջ էլ մի փոքր խորանաս, մի հատ հետաքրքիր բան կգտնես ու դրան կկպնես կգնաս։ Ու այդ ամեն ինչի մեջ ճիշտ կողմնորոշվել թե կոնկրետ քոնը որն է, քո նիշան ինչն է, ոնց պետք է այդ ամեն ինչը դու ճիշտ կազմակերպես, բավականին բարդ է։ Ես ավակ լեյտենանտի կոչում ունեմ, պայմաններ ստեղծել, որ մարդը կարողանա ավելի նվազեցնի իր ճարպակալումը, կանխարգելի իր ճարպակալումը, ոչ թե ասել դու պետքա այսքան քայլես, այսքան սրանք ուտես, այլ օրինակ խանութներում այդ նույն բանջարեղենի հատվածը բերել ավելի առաջ, ինչ որ ակցիաներ դնել հենց այդ բանջարեղեն մրգերի հատվածում, ոչ թե քաղցրների հատվածում։ Ողջույն, ձեզ հետ է ձեր լավ բժիշկը։ Այսօր մենք հյուրընկալել ենք Rebalance Clinic-ի բժիշկ էնդոկրինոլոգ դիետոլոգ բժշկուհի Անուշ Միրզոյանին։ Բարև ձեզ բժշկուհի ջան։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք մեզ մոտ, եւ ես կուզեմ սկսենք մեր խոսակցությունը ձեր մասնագիտության ընտրությունից, ոնց որոշեցիք, որ դառնաք բժիշկ եւ այդ ճանապարհի դժվարությունները ոնց կարողացաք հաղթահարել, բայց զվարճալի հետաքրքրաշարժ պատմություններով հագեցված։ Իրականում ընտրությունը մասնագիտության ինձ տենց դժվար չի եղել, որովհետև ես հիշում եմ շատ մանկուց, երևի 7 տարեկան, երբ որ տառերը նոր ենք սովորում, միշտ գրում ենք շարադրություն, ով ինչա ուզում դառնալ։ Ես այդտեղ արդեն գրել էի, որ ես ուզում եմ դառնալ բժշկուհի։ Որ ասեմ ինչ որ մի օրինակ կար, օրինակ իմ շրջապատում կամ ինչ որ մեկը որ բժիշկ կա, ոչ, մենք բացարձակ ոչ մի բժիշկ բացի ինձանից եւ ինձնից հետո չունենք էլ։ Ոնց որ ես առաջինն էի, որ որոշել էի բժիշկ դառնալ 7 տարեկանում եւ շարադրության ժամանակ արդեն իմ մեջ ոնց որ ինչ որ մի հատ ծրագիր դրած էր, որ ես ոնց որ պետքա դառնամ բժշկուհի։ Այո։ Ինչ որ մեկը չի ինձ ոնց որ դրա մասին ասել, ես նույնիսկ չեմ կարողam հիշել, ես ոնց մտածեցի։ Իրականում չէի պատկերացնում բժշկի գործը։ Ես գիտեի բժիշկներին այնպիսին, ինչպիսին որ գնում էինք բժշկի, տեսանք ինչ գործ են իրանք անում, բայց այդ մանրամասները կամ ինչ որ մեկը ում որ ես տեսել եմ ինքը աշխատանքում, որ դա դժվար է կամ հեշտ է, ես այդպիսի օրինակ որպես այդպիսին չեմ ունեցել։ Ու հետո տարիքի հետ զուգընթաց ոնց որ իմ համար բացարձակ մասնագիտության հետ կապված, այսպես ասած, հարցադրումներ չեն եղել։ Ես նաև երաժշտական կրթություն ունեմ եւ այդ երաժշտական դպրոցը երբ որ ավարտում էի, այն ժամանակ ես հիշում եմ այդ պահը, որ առաջարկեցին շարունակել այդ ուղղությամբ ոնց որ գնալ, բայց ելի ես մերժեցի ոչ թե որ ոնց որ ես չէի սիրում կամ նվագելը կամ երգելը կամ առհասարակ այդ աշխարհը, այլ իմ համար ոնց որ արդեն սենց ամրապնդված էր, որ դա բժշկությունը պետքա լինի։ Եվ ես մերժել եմ, որովհետև ես արդեն որոշել էի, որ այն ոնց որ իմ համար արդեն վաղուց այդ ծրագիրը, որ ես այդ պիտակի նման ինչ-որ մի բան է, որ ես այդ բժիշկը պետքա դառնամ։ Ու այդպես իմ բոլոր հիմիկվա, որ ես այդ հիշողություններ ունեմ, գրառումներ, ինչ-որ բլոկնոտներ ունեմ շատ մանկությունից, բոլորի մեջ կան այդ բաները, որ այո, ուզում եմ դառնալ բժիշկ։ Ամենտեղ կարող ենք գտնել, որ ես այդտեղ պետքա դառնամ բժշկուհի։ Դրա համար հենց ընդունվելու համար բժշկական համալսարան ես երբեք երկար չեմ մտածել, չեմ սենց տարակուսել, որովհետև շատերը կային, որ չգիտեին բժշկական, մամաներ խորհուրդ տալ ինչ որ մեկը, այստեղ ոչ մեկ այդպես չի եղել, որ ոնց որ ինձ ուղղորդի, բայց արդեն արդինատուրան ընտրելուց, այստեղ արդեն այդ մտածելը, տարակուսելը այդ ժամանակ ունեցել է։ Ու այդ ուսանողական տարիներն էլ ես որ ուզում եմ հիշեմ, իմ համար դժվարություններ եղել են, այն առումով, որ մեր դպրոցում տեստեր չեն եղել։ Մենք ոնց որ այդ սերունդն ենք եղել, որ տեստեր չկար։ Եվ ոնց որ դրան զուգահեռ մեր ինստիտուտում մենք առաջին
կուրսն ենք եղել, ովքեր որ քննությունները տվել են տեստային համակարգով, այսինքն առաջին բժիշկները, այո, մեզնից սկսվել, որոնք որ տեստային համակարգով են հանձնել, որը շատ օտար էր բոլորին եւ մեզ, որտեղ մենք 10 տարի այդ տեստային համակարգը չենք պատկերացրել, եւ նաեւ նույն դասախոսներին, բժշկական համալսարանի բոլորի համար դա ինչ որ նորություն էր եւ բնականաբար տեղ եւ դժվարություններն էր շատ եւ սխալներն էր շատ, այդտեղ ունեցել ենք դժվարություններ, որովհետեւ մանավանդ այդ 4-րդ կուրսում, 5-րդ կուրսում մենք ունեինք շաբաթներ, որ ամեն շաբաթ 2 քննության նման բան ունեինք։ Մի հատ մեջտեղում, միջանկյալ, մի հատ ոնց որ կամ ուրբաթ օրը կամ երկուշաբթի հաջորդ օրը նախորդի ոնց որ այդ քննություն ունենք։ Տարիքին նման են, որ ասում են ձեզ դուրս չեն գա մեր 5 շաբթիները, ձեզ դուրս չեն գա մեր ուրբաթները։ Այդ տեստային համակարգն եմ ես sense շատ լավ հիշում, իրա այդ տանջանքները, որովհետև մենք ոնց որ մոտավորապես մեր կուրսը, եթե չեմ սխալվում, 400 հոգանոց էր, պատկերացրեք շատ 200 հոգին միանգամից այդ տեստային գրավորը գրում է։ Հետո պետքա բոլորը սպասեինք, որ այդ մեր գնահատականները պետքա փակցնեն։ Երբեմն ես հիշում եմ երեկոյան 9-ին այդտենց 8-ին 9-ին, որ կպցնում էին, այդ շատ մի տեսակ sense շատ ջղայնացնող, ինչ եղավ, ոնց եմ գրել, այդտեղ սխալներ եմ արել, շատ այդտեղ շատ դժվարություններ հիշում եմ ու այդ կազմակերպչական, բայց էլի ոնց որ հետո հասկանում ես, որ այդտեղ քանի որ նոր էր ամեն ինչ, դրա համար էին այդ դժվարությունները, նույն այդ դասախոսները հիմա իմ կարծիքով ավելի հմուտ են, շատ հեշտ է, հիմա շատ հեշտ է, հիմա մենք համակարգչով ենք հանձնում բոլոր քննությունները, այսինքն ամեն 2 շաբաթը մեկ ուրբաթ օրը քննության ենք, բայց մենք քննությունը հանձնում ենք համակարգչով ու ուղղակի 5 շաբթի օրը 4-6 օրը նստում պարապում ենք, այդ ամբողջ նյութը կարդում ենք ու գնում ուրբաթ օրը հանձնում ենք, դրա համար մեզ էլ դուրս չի գալիս մեր ուրբաթները։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, թե բժշկական համալսարանում սովորելը ավելի հեշտացել է, ոչ։ Չէ։ Նույն ձև դժվար է, նույն, որովհետև մենք հասկանում ենք, որ մենք բոլորս նույն ծավալն ենք սովորում, նույն չափ պետքա սովորել, աշխատել, չքնել գիշերներ եւ այլն, բայց այդ կազմակերպչական բաները մեզ դժվար էր եւ նաեւ օտար։ Մեր միայն վերջնական քննություններն են եղել համակարգչով։ Էդ էլ էր առաջի անգամ։ Պետական քննությունները։ Այո, համակարգչով են եղել, էլի տեստայինները եւ հետո մեկ էլ հաջորդ ամենասենց ստրեսայինը, որ ես հիշում եմ, դա հենց բակալավրիատը ավարտելն էր, որովհետեւ այդտեղ պատկերացրեք էլի մի հատ ուրիշ իրականություն, որ մենք 7 տարի տեստեր ենք հանձնել, մեկ էլ պետքա բանավոր հանձնենք։ Ոնց որ ես հիմա 3 ամսից։ Մեկ էլ այդ ստրեսը, որ էլի էլ արդեն մենք չունենք փորձ, նորից ոնց որ այն ժամանակ տեստերի փորձ չունենք, 7 տարում տեստերի փորձը յուրացրել ենք, հիմա նորից պետքա ոնց որ այդ քննությունը բանավոր հանձնել, չես պատկերացնում ինչ ձև պետքա դու ներկայացնես, որ իրանք հասկանան, որ դու այդ գիտելիքները ունես կամ որ, չգիտեմ, թերի են դրանք, ոնց այդ շատ ստրես են, շատ լավ եմ հիշում, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ մեր կուրսը շատ բավականին լավ հաղթալ, առհասարակ ես կարծում եմ, չգիտեմ, որ բժիշկները առհասարակ ամեն ինչ կարողանում են հաղթահարել եւ ոչ միայն հենց բժշկական ոլորտում, այլ ցանկացած։ Մեզ շատ հեշտ է սովորել տարբեր այլ ոչ բժշկական նյութեր, ոչ բժշկական մասնագիտություններ, միշտ շատ հեշտ է փոխել ինչ որ մի բան սովորել եւ արագ եւ շատ արագ ի տարբերություն մնացած մասնագիտությունների, ոնց որ չեմ ուզում արժեզրկեմ մնացած մասնագիտությունները, բայց ես տեսնում եմ, որ բժիշկները ցանկացած ոլորտ շատ արագ կարող են հաջողություններ գրանցել իմ կարծիքով նրանով որ մենք այդ հմտությունը արագ սովորել, շատ սովորել, դժվարություններ հաղթահարել, անընդհատ այդ քննության ու անընդհատ այդ ամեն ինչ մեջ ուղղակի սովորում ենք որ այտենց սովորելը մեր համար ոնց որ դա է եւ ուրիշ ձև պատկերացնել, որ ինքը կարա ավելի հեշտ լինի կամ չգիտեմ, sense շատ հեշտ կարելի է այդ կոչումը ստանալ, ինչ որ մի մասնագիտության կոչում։ Այդ մեզ մոտ ոնց որ ուրիշ ձև է, էլի, որովհետեւ ոնց է 5 տարի սովորում են, հետո աշխատում են, ունեն միանգամից այդ կոչումը։ Մեզ մոտ եթե դու նույնիսկ բժիշկ ես աշխատում, քեզ եւս տարիներ են պետք, որ այդ կոչումը, որը իրականում կոչվում է բժիշկ, այդ կոչումը դու շատ ուշ ես վաստակում, ոչ թե հենց երբ որ քո դռան վրա արդեն կպցրած է գրած է բժիշկ ու ազգանունը քո, դու հենց այդտեղ այդքան էլ բժիշկ չես։
մի քիչ էլ է պետք այո։ այդ կոչումը լավ բան անեն։ Ու այդտեղ շատ մարդիկ կամ հասկանում են, որ իրանցը չի, ու փոխում են, այդտեղ էլի ես կարծում եմ շատ ճիշտ է այդ, որովհետև կարելի է սովորել այդքան ու հետո փոխել, չափսոսալ, որովհետև էլի մենք ունենք հմտություններ, որ կարելի է արագ ուրիշ մասնագիտություն սովորել։ Եվ եթե հասկանում ես, որ այդ ոնց որ քոնն է, շատ ավելի կարելի է առաջ էլի գնալ։ Այդ առումով լրիվ համաձայն եմ։ Մի ընկեր ունեմ, անցած տարի ավարտեց, ասում օրինակ ուրիշ ուսանողներ ասում են, այս դիպլոմը ստացա, ինչ անեմ, տանեմ դնեմ տունը, ինչ որ գարդիրոբի մեջ ու էլ չբացեմ, չօգտագործեմ, բայց ես ասենց հպարտությամբ ցույց եմ տալու, որ տեսեք, այսին 6 տարիների չարչարանք, տառապանք, անքուն գիշերներ, աշխատանք եւ այլն, ու իրոք այդ մեր դիպլոմը, որ ստանում ենք, իրոք ստանում ենք, էլի։ Այո, վաստակում ենք։ Իրոք վաստակում ենք այդ։ Ու դրանից հետո, երբ որ վաստակում ենք, արդեն գալիս է այն տարակուսանքը, թե բա ինչ անենք, որտեվ բոլոր ճյուղերն էլ հետաքրքիր են բժշկության, անձամբ իմ համար էլ շատ հետաքրքիր, որի մեջ էլ մի փոքր խորանաս, մի հատ հետաքրքիր բան կգտնես ու դրան կկպնես կգնաս։ Ու այդ ամեն ինչի մեջ ճիշտ կողմնորոշվել, թե կոնկրետ քոնը որն է, քո նիշան ինչն է, ոնց պետք է այդ ամեն ինչը դու ճիշտ կազմակերպես, բավականին բարդ է։ Օրինակ ձեր մոտ ոնց եղավ, դուք ոնց կողմնորոշվեցիք, որ էնդոկրինոլոգիա պետքա սովորեք, հետո նաև դիետոլոգիա պետքա սովորեք ու process-ները ոնց կազմակերպվեց։ Տեսեք, իրականում ստեղ շատ կարևոր է հասկանալ, որ առհասարակ բժշկի մասնագիտությունը շատ հեռու է ռոմանտիկայից։ Միգուցե ինքը շատ ռոմանտիկ հնչում է, բայց ինքը շատ դուրս է ռոմանտիկայից, այսինքն ի սկզբանե այդ տարիների ընթացքում, որ դու ավարտեցիր, պետքա հասկանալ, որ ստեղ ավելի շատ պետքա հաջորդ քայլը բխի քո տեսակից։ Այսինքն ոչ թե դու ինչ ես երազում, տեսա ինչ որ մի բժշկի, լավ կլիներ ես էլ օրինակ այս մասնագիտությունը ունենայի, այլ քո տեսակը կոնկրետ, որ մասնագիտությանն է համապատասխանում։ Օրինակ արդեն 4-րդ կուրսում մոտավորապես, երբ որ մենք արդեն կլինիկաներով ենք սկսում գնալ, ես այդտեղ հստակ հասկացել էի, որ վիրաբուժությունը օրինակ իմ ոլորտը չի, բայց այդ որ ասում եմ, ես որ շարադրություններ էի գնում, այնտեղ բոլոր տեղերում այդ վիրաբուժը կտեսնենք։ Կա այնտեղ գրած, որ ես ուզում եմ վիրաբույժ դառնալ, բայց 4-րդ կուրսում, երբ որ ես արդեն սովորեցի, բացում եմ կարդում անուշը ինչա գրել։ Այդտեղ ջնջեցի։ Այդտեղ հասկացա, որ վիրաբուժությունը իմը չի, նախ այդ երկար կանգնելը անընդհատ, երկրորդը շատ ստրեսային ինքը իմ համար եւ երկարատև, անկանխատեսելի, շատ ոնց որ ելքը անորոշ մասնագիտություն է եւ այդտեղ պետք են շատ նյարդեր այդ ֆիզիկական ավելի շատ ինչ որ մի բան է եւ նաեւ այդ ժամանակահատվածը հերթապահությունները եւ այլն, այսինքն այդտեղ ես հասկացա, որ թերապևտիկ ուղղությունն է իմը, բայց էլի կոնկրետ չէի որոշել որը։ Եվ որ արդեն ավարտեցինք բակալավրիատ, այդտեղ էլի ես այդ ռոմանտիկան իմ մոտ էլի չի եղել, եւ ես այդտեղ սկսեցի մտածել, ինչ կարող եմ ես ընտրել, որտեղ որ այլ մարդու օգնություն ինձ պետք չի, որովհետեւ մեր բացարձակ հարազատության, իմ շրջապատում ոչ մի տեսակ բժիշկ չկար, ով ինձ կարող էր կամ ուղղորդել, կամ օգնել, կամ ինչ որ մի բան իմ համար անել, այսինքն ես այդտեղ հստակ հասկանում եմ, որ ես պետք է ընտրեմ նենց մասնագիտություն, որտեղ որ ինքս ես պետք է սովորեմ, իմ աշխատասիրությունը, իմ ամեն ինչը եւ դառնամ այդ ասած կոչումը։ Այդտեղ արդեն շատ կարեւոր էր հասկանալ, որ պետք է նենց մասնագիտություն ընտրել, որ բժշկից որ ավելի քիչ է եւ որ խնդիրները ավելի շատ են։ Այդ տարիներին ես 2013 թվականին եմ ընդունվել արտինատուրան, շատ ակտուալ դարձավ էնդոկրինոլոգիան, էնդոկրին խնդիրները, եւ ոչ միայն մեր երկրում, առհասարակ էնդոկրինոլոգիայի աշխարհում, այդ տարիներից սկսած շատ բան փոխվեց, աշխարհն էլ սկսեց ավելի ուսումնասիրել, մեծ տեղ տալ դրան եւ այլ, եւ շատ ակտուալ էր այդ ժամանակ։ Դրանից ելնելով եմ ես ընտրել էնդոկրինոլոգիա, որովհետեւ ինքը ակտուալ է, այսինքն էլի հասկանում ես, որ դու կունենաս պացիենտներ, այսինքն այդ խնդրով զբաղվող մասնագետները նենց չի, որ շատ են եւ ինքը սկսվող ոլորտ է, միշտ մեկ էլ է։ Երբ որ ինքը սկսվող ոլորտ է, նշանակում է, որ աշխատանքը եւ այդ հետաքրքիր բանը կլինի։ Այդ դրանից ելնելով ես էնդոկրինոլոգիան ընտրեցի, որովհետեւ շատ այդ խնդիրներով սկսել էին բոլորը հետաքրքրվել, բժշկություններ շատ տարբեր բացահայտումներ, տարբեր ինչ որ բաներ, այդ
այտենց ես որոշեցի էնդոկրինոլոգիա ընտրեմ, ունդեղ կար մանկական եւ մեծերի, այդտեղ էլ ես էլի պետք է շատ կարեւոր է քո տեսակը մասնագիտության մեջ տեսնել, հասկանալ, որ օրինակ ես չեմ կարողանում երեխաների հետ աշխատեմ, որովհետեւ ինձ շատ դժվար է երբ որ իրանք փոքր են, մամաները, որոնք որ ավելի շատ այդ աշխատանքը մամաների հետ է, այսինքն այդտեղ էլի ես շատ լավ հասկացել եմ, որ մանկական էնդոկրինոլոգիան ինձ այդքան չի հետաքրքրում, ինչքան որ մեծերի առհասարակ մանկական մասնագիտությունները, հա, ոնց որ իմը չեն, շատ կուզեմ էլի գիտեմ, որ հաստատ նայելու են մարդիկ, ովքեր որ հենց նոր պետք է ընտրեն, տեսակը շատ կարևոր է դու ինչ տեսակի առհասարակ մարդ ես, քո հետաքրքրությունները, դա էլ է պայմանավորում քո հաջողությունը։ Եթե դու երկարատև աշխատանք չես կարողանում տանել, քեզ ավելի արագ արդյունք է պետք, դա է քեզ մոտիվացնում, այստեղ վիրաբուժությունն է շատ օգնում, որտեղ կարճ է։ Եթե դու հակառակը կարող ես երկարատև ինչ որ բուժել, մեծ համբերություն ունես եւ այլն, այստեղ արդեն այդ ոնց որ թերապևտիկ հատված է կարելի ընտրել։ Ու տենց ես այդ մեծերի էնդոկրինոլոգիան ընտրեցի, ուղղակի այդտեղ էլ խնդիրներ ունեի, որովհետև ամբիոնը, որում որ ես սովորում էի մեծերի էնդոկրինոլոգիա, ինքը փոքրերի դիսպանսեր, Մուրացյանի մանկական դիսպանսերներ, արդինատուրայի վայրը։ Եվ մեծ եւ այնտեղ իհարկե կային մասնագետներ, ովքեր մեծահասակ բուժառուներ էին վարում եւ այլն, բայց համեմատության մեջ մենք ավելի շատ անցել ենք մանկական էնդոկրինոլոգիան, քան մեծերի, եթե սենց ընդհանուր էնդոկրինի մեջ նայենք, մանկականի հատվածն ենք նայել ու այդ շատ երևում էր հետո, որովհետեւ ավելի շատ քո փորձը, քո տեսածը, քո հերթապահություններին ավելի շատ մանկական երեխեք էին գալիս դիաբետով, ստացիոնարներ եւ այլն, որը որ դու հետո դրա հետ չես աշխատում։ Քո ստատիստիկան էլ է, չէ՞, խառնում է։ Դու գիտես, երեխեքի մոտ օրինակ տիպ 1-ն է շատ հանդիպում, շաքարային դիաբետ, բայց մեծերի մոտ տիպ 2-ն է ավելի շատ հանդիպում։ Եվ այնտեղ վարելու տարբերությունները, իսկ բժշկության մեջ առհասարակ փորձը շատ կարեւոր է, այսինքն դու ինչ փորձ ես ունեցել արդինատուրայում, դրա համար այդ տեսանկյունից էլի դժվարություններ եղել են։ Այստեղ էլի անընդհատ պետք է ֆոկուսը քո վրա, այսինքն դու մտածել, որ ես ընդունվել եմ արդինատուրա, իրանք պարտավոր են, իրանք պետք է էս անեն, են անեն, չկա այդպիսի բան։ Ոնց որ դու անընդհատ պետք է հասկանաս, որ ինչ որ մի բան, եթե դու ուզում ես ինչ որ մի կետի հասնել, այդտեղ իհարկե կարա բախտդ բերի, միջավայրը լինի ավելի տրամադրող եւ այդ արդյունք ավելի արագ զարգանա, բայց ամեն դեպքում դրա վրա հույս դնել միաժամանակ պետք չի, պետք է հույս դնել հենց ինքդ քո վրա։ Դու ինքնուրույն ոնց կարող ես, ինչ ճանապարհ ես տեսնում ու տենց գնալ։ Դրա համար այդտեղ ունեցել եմ խնդիրներ արդեն ավարտելուց հետո, բայց այդտեղ էլի քանի որ sense այդ բժշկի կյանքն է երևի այդպեսին, sense անընդհատ ինչ որ փոփոխություններ, ես առաջին անգամ աշխատանքի եմ անցել զինվորական հոսպիտալում։ Աշխատել եմ իմ մասնագիտությամբ, էնդոկրինոլոգիայից, ընկել եմ միանգամից շատ կտրուկ փոփոխություններ են։ Ընկել եմ զինվորական հոսպիտալ, որովհետև ես տեղափոխվեցի Արցախ իմ արդինատուրայից հետո, քանի որ իմ ամուսինը այնտեղ զինվորական բժիշկ էր եւ այդ շրջանակներում մոտավորապես 4 տարի մենք ապրել ենք այնտեղ եւ ես դիմեցի նախարարություն, որտեղ կարող եմ էնդոկրինոլոգ աշխատել եւ քանի որ զինվորական հոսպիտալում չկար, մնացած հիվանդանոցներում արդեն կային էնդոկրինոլոգներ, ինձ առաջարկեցին զինվորական հոսպիտալ եւ ես այնտեղ գնացի։ Այդտեղ ինձ շատ օգնեց այդ այն կառույցը, որտեղ որ ես պատահական, այսպես ասած, հայտնվեցի որպես էնդոկրինոլոգ, որովհետև իհարկե այնտեղ հենց իմ մասնագիտությամբ շատ կային մարդիկ, այդ շատ կարևոր է։ Կներեք էլի որ ընդհատում եմ, դուք սպայի կոչում ունեք հիմա։ Այո, ես ավակ լեյտենանտի կոչում ունեմ։ Այո, ես ունեմ սպայի կոչում, այդ այնտեղ եւ հոսքներ շատ հենց իմ մասնագիտությամբ եւ նաեւ առհասարակ թերապևտիկ պրոֆիլում շարժը շատ էր, որովհետև այնտեղ դու իհարկե քո նեղ մասնագիտությունը անում էիր, քո հատվածը, բայց դու այնտեղ դիտարկվում ես որպես թերապևտ բժիշկ։
թերապևտիկ ուղղությամբ աշխատող բժիշկ։ Հետևաբար բոլոր այդ զինվորները պիկ շրջանում, որոնք թոքաբորբով են հիվանդ, տարբեր աղիների խնդիրներով, հոդերով, էնդոկրինոլոգիան 6-րդ տեղն է, կարծեմ, եւ էնդոկրին պացիենտներ այնտեղ չկան, որովհետեւ զինվորների դեպքում դա տիպ 1 դիաբետն է, որը որ մեզ ազատում է, չէ՞, կարծեմ։ Այո, իրանք պարկում են ռեանիմացիայում եւ ռեանիմացիայից տեղափոխվում են Երևան զորացրման նպատակով, այսինքն իրանք այլևս չեն ծառայում եւ այդտեղ էլի ես չէի զբաղվում իրենցով։ Այսինքն ստացիոնարում ես ոնց որ աշխատում եմ ստացիոնարում, բայց ստացիոնար պացիենտներ էնդոկրին չունեին։ Հազվագյուտ մեծահասակ սպաներ, որոնք ունեին դիաբետ նաեւ, որ ստացիոնարում կարիք ունեին բուժման, այդ հատվածով ես որպես էնդոկրինոլոգ ստացիոնար բուժում իրականացնում էի, բայց դրանք իմ ընդհանուր աշխատանքում շատ փոքր տեղ էին զբաղեցնում։ Այնտեղ ավելի շատ այդ թերապևտիկ ուղղություններ ու այնտեղ շատ բարձր կարգի թերապևտներ կային, որոնց օրինակ ես Հայաստանում շատ քիչ մարդ կան, շատ քիչ թերապևտներ կան այդ որակի, այսպես ասած, ու իրանք կրթում էին բոլոր այն մարդկանց իմ նման, ովքեր որ իրենց նեղ մասնագիտությամբ եկել են այդտեղ աշխատելու, բայց զուգահեռ նաև պետքա իրականացնեն կիսեին իրանց գործը։ Ու այդպես եւ ես, եւ օրինակ սրտաբանները, ովքեր էլի եկել էին ինչ-որ ծառայության հոսպիտալում, ռևմատոլոգը, այսինքն բոլոր նյարդաբան, եթե գալիս էր այնտեղ աշխատելու, բոլորս այնտեղ այդ դպրոցը թերապևտիկ անցել ենք ու շատ ճիշտ, այսպես ասած, շատ բան ու շատ բազմապրոֆիլ տարբեր տեսակի հիվանդներ, որոնք որ դու կարողա էլ երբեք օրինակ մասնավոր կլինիկայում չտեսնես այդպիսի հիվանդներ։ Ու տեղից երբ որ ավարտվեց իմ ամուսնու զինվորական ծառայությունը եւ մենք տեղափոխվեցինք Երևան, ես նորից հայտնվեցի այլ իրականության մեջ, որտեղ որ պետք է զբաղվել էնդոկրինոլոգիայով, որտեղ էլի դժվարությունները շատ են, որտեղ էնդոկրինոլոգները շատ են, հիվանդանոցներ, որոնք որ զբաղվում են ստացիոնար բանով, տեղ հաստիկներ չկան, որ դու կարողանաս, հետևաբար սկսնակ էնդոկրինոլոգը պետք է աշխատի մասնավոր հիվանդանոցում որևէ։ Մասնավոր հիվանդանոցում շատ դժվար է կարճ ժամանակահատվածում այդ բժշկի կոչումը ստանալ, այսինքն դառնալ բժիշկ։ Այդտեղ շատ տարիներ են ավելի պետք, քան ինձ օրինակ պետք է եղել այդ նույն զինվորական հոսպիտալում։ Այսինքն ես կարծում եմ, որ ցանկացած բժիշկ, ով որ ավարտում է բժշկական համալսարանը, առաջինը պետք է մեծ հիվանդանոցում աշխատի, որտեղ հոսք կա, կան տարբեր հիվանդներ, ելի դու աշխատում ես քո նեղ մասնագիտությամբ, բայց տեսնում ես բազմապրոֆիլ հիվանդանոցի շարժ, որպեսզի արագ կարողանաս եւ հասկանալ քեզ ինչն է դուր գալիս եւ գտնել քո տեղը, որովհետեւ երբ որ դու ավարտում ես, ունես էնդոկրինոլոգի դիպլոմ եւ սկսել ես աշխատել, դու հենց չես պատկերացնում դու ինչ ես ուզում, դու որտեղ ես, ինչն է քոնը։ Այդտեղ շատ հեշտ է գտնել ինչն է իմը, ինչը ոչ։ Դրա համար մասնավոր սպեկտրում է, նախ չկան այդ դժվար պացիենտները, ինքը ավելի դժվար է տրվում եւ այլն։ Ու այդտեղ ես հենց այդտեղ հասկացա, այդտեղ եկավ իմ դիետոլոգիայի միտքը։ Այդտեղ ես հասկացա, որ պետքա էնդոկրինոլոգիայում ընտրել ավելի նեղ մասնագիտացում, որպեսզի կարողանալ ինչ որ հաջողությունների հասնել։ Որովհետեւ եթե դու դա չես անում, ընդհանուր էնդոկրինոլոգ մեծ հաշվով Հայաստանում կարիք չկա։ Էնդոկրինոլոգ, որը զբաղվում է ցանկացած տեսակի էնդոկրին խնդիրներով, եւ օրինակ վահանաձև գեղձի, եւ դիաբետի, եւ մակերի կամների եւ այլն, որովհետեւ ընդհանուր էնդոկրինոլոգիան երկու հատվածի է բաժանվում, ինքը դիաբետոլոգիան է եւ մնացածը։ Մեր երկրում չունենք մենք այդպիսի բաժանում, այսինքն մասնագիտացված կենտրոններ, հիվանդանոցներ, որտեղ միայն դիաբետով են զբաղվում, եւ կենտրոններ, որտեղ որ մնացածով են զբաղվում, մենք այդպիսին չունենք, այսինքն մեզ մոտ ընդհանուր է եւ դրա համար մասնագետներն են ընդհանուր եւ մասնագիտացումներ նեղ որպես այդպիսին չկան։ Մանկական էնդոկրինոլոգիային կան բժիշկներ, որոնք օրինակ աճի հորմոնների, աճի խնդիրներով են զբաղվում, կան որ մակերի կամներով եւ այլն, բայց մեծերի էնդոկրինոլոգիայում նեղ մասնագետներ չկան։ Ուտեղ ես որոշեցի, որ կարելի է նեղ ինչ-որ մի բան վերցնել, օրինակ ճարպակալումը, որը էլի էնդոկրին հիվանդությունների շարքում կա։ Այդտեղ ճարպակալումը, որովհետեւ
Իմ ընկերուհին դիետոլոգ էր Լիդիան եւ այո ես ունեի ինչ որ մի տեղ որտեղ կարելի էր պրակտիկ հատվածը տեսնել ու էլի տեղ իմ մոտ միացավ այն որ ինչ կարող եմ ես ընտրել որտեղ դաշտը քիչ թե շատ ավելի բաց է ավելի քիչ մասնագետներ կան այսինքն ավելի հեշտ կլինի այդտեղ խորացնել գիտելիքները եւ էլի ավելի կարճ ժամանակահատվածում հաջողություններ գրանցել այդտեղ այդտեղ դիետոլոգիաներ որովհետեւ դիետոլոգներ գրեթե Հայաստանում չկային, կարող է որպես այդպեսին բոլորի անվան կողքը գրած է դիետոլոգ, բայց իսկապես դիետոլոգներ, ովքեր ավարտել են դիետոլոգիան եւ զբաղվում են ապացուցողական դիետոլոգիայով, այսինքն բժիշկ մասնագետներ են, ոչ թե օրինակ չգիտեմ հոգեբան են, տրեյներ են, ինչ որ մի այլ մասնագիտություն եւ նաեւ դիետոլոգ են, հենց բժիշկ դիետոլոգներ ոչ միտեղ չկա։ Հիվանդանոցներում, որտեղ դու ուզենաս գնաս դիետոլոգիա սովորես ինչ որ մեկից չկան։ Դրա համար այստեղ իրար հետ մենք որոշեցինք ոնց որ դիետոլոգիայի ճյուղը խորացնել ու դրանով զբաղվել։ Այդտեղ ես կոവിഡ്ի ժամանակահատվածներ 2020 թվականը 2021 ես այդտեղ սկսվեցին on-line հնարավորություններ բոլոր բժիշկների համար եւ ես այդտեղ այդ on-line դասընթացը Մոսկվայի կոչվեր Մոսկվայի փսիխոանալիզի ինստիտուտ որտեղ որ կարող էիր կուրս վերցնել դիետոլոգիայի հատվածով ես այդտեղ եմ վերապատրաստվել որպես դիետոլոգ այսինքն իմ բազային տեսական գիտելիքները ընդեղից են եկել պրակտիկ հատվածը ես անցնում էի Լիդիայի մոտ դեռևս չուներ Լիդիան կլինիկա, այսինքն այդ իր հետ ուղակի զուգահեռ իր ոնց որ իր մոտ պրակտիկանտ այսպես ասած, այդպես եմ աշխատել։ Հետո ծնվեց մեր մոտ այդ միտքը կլինիկա ունենալու դիետոլոգիական, որը որ հենց զբաղվելու է ապացուցողական դիետոլոգիայով։ Այսինքն ոչ թե նրանով ինչ որ պատկերացնում են բոլոր ինչ որ սննդակարգեր գրել, տարբեր մարդկանց վաճառել եւ այլն, չգիտեմ դրանով զբաղվել, այլ այն դիետոլոգիա, որ աշխարհը որպես բժշկության մաս տեսնում է եւ որը չկա Հայաստանում։ Այդ շատ կարեւոր է եւ այդ դրա համար մտածեցինք ստեղծել կլինիկա եւ հագեցնել այն մասնագետներով, ովքեր պետք են քաշի ցանկացած խնդիրների դեպքում։ Ուզում է քաշի ավելորդ քաշ լինի, ուզում է ճարպակալում, քաշի դեֆիցիտներ, սննդային վարքի խանգարումներ, տարբեր հիվանդությունների ժամանակ, երբ որ պետք են սննդակարգի առանձնահատկություններ, այսինքն տարբեր հիվանդություններ, որոնց ժամանակ բուժման մի մասը սննդակարգն է։ Այդ բոլորով զբաղվող կենտրոն ունենալ։ Ու տենց ռեբալանս կլինիկան, այսպես ասած, ստեղծվեց եւ մենք սկսեցինք սկզբում 3-ով ես Լիդիան եւ հոգեբան ունեինք, որը որ զբաղվում էր հոգեբանական ոլորտով։ Հետո սկսեցինք ավելացնել հոգեբուժ, հետո արդեն մեր կլինիկայում սկսեցին հոգեբուժները շատանալ, հոգեբանները շատանալ եւ 2023 թվականից մինչեւ այս 24 թվականը մենք կլինիկան ենք, այսպես ասած, զարգացրել, այնտեղ այդ բոլոր ժամանակակից դիետոլոգիական մեթոդները դնել եւ այլն։ Բայց այդ մի տարվա ընթացքում մենք հասկանում ենք, որ մենք ինքներս աճում ենք որպես մասնագետ դիետոլոգիան կարողանում ենք ինչ-որ ձև տանել, բայց ճարպակալման հարցը, ցննդային վարքի խանգարումների հարցը չի, այսպես ասած, լուծվում միայն նրանով, որ մենք ունենք կենտրոն եւ այդ կենտրոնը զբաղվում է պացիենտներով։ Այսինքն այդ շատ քիչ է, չի ստացվում ոչ մի կերպ, որովհետեւ ուրիշ մասնագետներ էլ չկան։ Այդտեղ է խնդիրը, որ այն նույն մեթոդները եւ մոտեցումը, որը մենք ենք ворթեգրել մեր կլինիկայում, որը աշխարհով է հայտնի եւ ճիշտ է, չկան այդպիսի ուրիշ մասնագետներ եւ մենք որտեղից օրինակ գտնենք, որ մեզ մոտ ոնց որ մեծացնենք մեզ եւ այլն, ստեղ ծնվեց արդեն այդ դիետոլոգների եւ նուտրիցիոլոգների ասոցիացիա ստեղծելու մեր գաղափարը։ Այսինքն հիմա ես զրուցում եմ Հայաստանի Հանրապետության դիետոլոգիայի եւ նուտրիցիոլոգիայի ասոցիացիայի հիմնադիրներից մեկի։ Այո, ես կոչվում եմ փոխնախագահ այնտեղ։ Իրականում մենք տենց ոնց որ բաժանում որպես այդպեսին չունենք, բայց ունենք ինչ որ պաշտոններ, բայց իրականում այդ ասոցիացիան, երբ որ մենք մտածեցինք, որ ստեղծենք, այն նպատակներ առաջնային, որ այդ դիետոլոգիայի դաշտը եւ այն մոտեցումը, որը որ ճիշտ է եւ պետք է
ունենալ ոնց որ օգնել տարբեր մասնագետներ, ովքեր հետաքրքրված են դիետոլոգիայով, իրանք ուզում են աշխատեն քաշի տարբեր խնդիրներով, այդ սննդային վարքի խանգարումներով թեկուզ ունենան ինչ-որ մի տեղ, որտեղ կարող են դա սովորել։ Եվ նաև ունենան այդ պրակտիկ հատվածը, որը շատ կարևոր, որովհետև դու կարող ես on-line էլի վերցնել ինչ-որ մի տեղից, բայց չկարողանաս պրակտիկ հատվածը նույն Հայաստանում իրականացնել։ Դրա համար այստեղ այդ որոշեցինք ասոցիացիա ստեղծել, այստեղ արդեն մենք հրավիրեցինք դիետոլոգ Վարդանուշին, ով երկար տարիներ դիետոլոգ է եղել մեր երկրում եւ ինքը էլի ունի փորձ եւ համաձայն է մեր հետ համագործակցել այդ այն նույն նպատակները, որոնք որ մենք ունենք, շատ համընկնում էր նաև իր նպատակների հետ եւ ստեղծել երեքով այդ դիետոլոգների եւ նուտրիցիոլոգների ասոցիացիան, որը որ ունի շատ իրականում նպատակներ, բայց ամենաառաջնայինը մեզ համար դա կրթությունն է, այսինքն այնտեղ հնարավորություն ստեղծել բոլոր այն բժիշկներին, ովքեր որ ուզում են զբաղվեն ճարպակալմամբ, քաշի խնդիրներով, սննդային վարքի խանգարումներով, տարբեր այդ հիվանդությունների, սննդակարգերի մշակումով եւ այլն ունենան հնարավորություն մեր ասոցիացիայի շրջանակներում այդ կրթությունը ստանալ։ Դրա համար դրան զուգահեռ մենք օրինակ պատրաստվում ենք վերապատրաստման կուրսեր ունենալ, որտեղ որ կարող են տարբեր թեմաներով ունենալ հնարավորություն վերապատրաստվելու։ Օրինակ նույն ճարպակալման թեմայով, սննդային վարքի խանգարումների թեմայով, սննդաբանության թեմայով, այդ նպատակներից մեկը այդ կրթական հատվածն է։ Հիմա օրինակ ես ընդհանուր վիրաբույժ եմ, ով որ վիրահատել է աղիք է հեռացրել, օրինակ հեմիկոլեկտոմիա արել, ու պետք է իր պացիենտին նշանակի սննդակարգ։ Շատ տարածված է իրականում, երբ որ ասում են, դե օրինակ բանջարեղեններ օրինակ չուտես, որ պերիստալտիկան չակտիվանա, միջև եւ այլն, բայց ես կարող եմ հիմա գալ ձեր ասոցիացիան վերցնել կուրս, ավելի մանրամասն խորը հասկանալ, թե օրինակ այս վիրահատությունից հետո իմ պացիենտին ինչ սննդակարգ ես նշանակեմ, որ ինքը ամենաարագ եւ արդյունավետ ձևով կարողանա վերականգնվել, ճիշտ հասկացա, կամ օրինակ սրտաբան եմ, ունեմ զարկերակային հիպերտենզիայով ու աթերոսկլերոզով պացիենտ, ու պետք է իրան նշանակեմ ճիշտ սննդակարգ, որ այդ ռիսկը իջացնեմ։ Կարող եմ էլի գալ, կուրսը վերցնել, սովորել ու այս ամեն ինչը կիրառել, հա։ Տեսեք, այս դիետոլոգների, նուտրիցիոլոգների ասոցիացիայի նպատակները քանի որ շատ են, այդ կրթական ծրագրերին զուգահեռ մենք փորձում ենք ունենալ դիետոլոգիայի արձինատուրա բժշկական համալսարանում։ Այսինքն փորձել այդ եւս ապագա մեր պլաններում դա կա ունենալ դիետոլոգիայի արձինատուրա, որպեսզի ցանկացած մասնագետ, ով ուզում է նաեւ կարողանալ սննդակարգեր կազմել տարբեր տեսակի հիվանդությունների ժամանակ կարողանա ունենալ նաև այդ դիետոլոգի որակավորումը, որպեսզի կարողանա դա անել։ Իսկ կուրսերը, որոնք որ կլինեն օրինակ 2 շաբաթով կամ 3 շաբաթով, սրանք կոնկրետ թեմաներ են, որոնք որ կարող են ներգրավել քո աշխատանքում, օրինակ դրանք էնդոկրինոլոգներ կարող են լինել, տարբեր գաստրոենտերոլոգներ, թերապևտներ, որոնք որ կարող են ճարպակալման եւ սննդային վարքի խանգարումների մասին իրանց ինֆորմացիան շատացնեն եւ ճիշտ մոտեցում ցույց տան։ Այն մարդիկ, ովքեր ուզում են դիետոլոգիան առանձին որպես մասնագիտություն տեսնել, իրանց համար կլինի արձինատուրա, չեմ կարող ասել երբ, բայց մենք ունենք այդ նպատակը, ունենալ Հայաստանում դիետոլոգիայի արձինատուրա եւ թույլ տալ, որ կոչվեն դիետոլոգներ այն մարդիկ, ովքեր ավարտել են այդ արձինատուրան։ Եվ այդ մեծ նպատակները, տարբեր մեր տեսակի, որոնք որ մենք ունենք, տարբեր համակարգեր ստեղծել, աշխատել մեր երկրում գործող տարբեր համակարգերի հետ, առաջին որպես այսպես ասած մեր ասոցիացիայի նպատակներից այդ նպատակները իրականացնելու համար մտածել ենք առաջինը կոնֆերանս ունենալ, որովհետև բժիշկների համար դա ամենահեշտն է գնալ կոնֆերանսի, ծանոթանալ ասոցիացիայի հետ, հասկանալ ինչով են իրանք զբաղվում եւ այդ շրջանակներում
մեծացնել գիտելիքները դիետոլոգիայի մասին։ Եվ մենք մայիսի 17-ին արդեն պլանավորել ենք ունենալ կոնֆերանս, որտեղ որ մենք խոսելու ենք շատ տարբեր թեմաների մասին, սկսած ճարպակալման, սննդային վարքի խանգարումների, դիետոլոգիան որպես ապացուցողական բժշկության մաս, որովհետև մեր երկրում դիետոլոգիան չի դիտարկվում որպես բժշկական հատված, ինքը ավելի շատ, ասենց ոչ բժշկական հատվածում է, բժիշկների կողմից, այո, սննդակարգերի մակարդակով է ընկալվում։ Բացի դա ճարպակալումը իրենով չի ընկալվում որպես հիվանդություն առանձին։ Եվ այդ մեր նպատակների մեջ է նաև ճարպակալումը մտցնել մեր երկրի բժիշկների գիտակցության մեջ, իրանց հետ աշխատել, դիտարկելու ճարպակալումը որպես հիվանդություն եւ հասկանալ իր բուժման եւ մոտեցման առանձնահատկությունները, որովհետեւ այս ընթացքում որ մենք որ կլինիկան ստեղծեցինք եւ սկսեցինք ավելի շատ աշխատել, աճեց մեր կլինիկան, մենք այդ հոսքը երբ որ շատացավ, մենք այդտեղ հասկացանք, որ մենք անընդհատ հակադրության ենք հանդիպում, որովհետեւ բժիշկները, ովքեր ոչ դիետոլոգ բժիշկները, ովքեր իրոք ուզում են օգնել ճարպակալում ունեցող պացիենտներին, շատ հաճախ տալիս են սխալ խորհուրդներ, չեն դիտարկում դա որպես հիվանդություն, այլ դիտարկում են որպես պացիենտի պատասխանատվության գոտում գտնվող գործողություններ։ Ու երբ որ այդ գիտակցությամբ պացիենտը գալիս է, շատ դժվար է աշխատել։ Դրա համար մեր առաջին քայլն է մեր երկրի բժիշկների շրջանում սովորեցնել, կրթել, ինֆորմացիա շատ տրամադրել ապացուցողական դիետոլոգիայի մասին, ճարպակալման մասին, իրանք ոնց են առանձին բուժվում։ Այդ պատկերացումը, որը որ մենք ոչ բժշկական համալսարանում ենք սովորում, ոչ հետո երբ որ աշխատում ենք տարբեր հիվանդանոցի հետ, նույն սրտաբանները, նույն, չգիտեմ, գաստրոենտերոլոգները, նյարդաբանները գաղափար չունեն, առհասարակ օրինակ, որ մարդունի ճարպակալում, իրեն ասում են դու գնա դիետոլոգի մոտ, այդ դիետոլոգը ինչով է զբաղվում։ Այդ պատկերացումը չկա։ Եվ մենք այդտեղ հասկացանք, որ այդ պատկերացումը չկա։ Կարդում ես հիվանդությունը բուժման մեջ պարտադիր սննդակարգ ու վերջ։ Այո, բայց ինչ անել։ Կամ օրինակ գրած է առողջ սննդակարգ ունի առողջ սննդակարգը 10 սկզբունք։ Այդ շատ առաջի հայացքից շատ պարզ է։ Այդ 10 սկզբունքը հերթով սկսում ես կիրառել քո կյանքի ընթացքում եւ հասնում ես հաջողության։ Բայց մենք տեսնում ենք, որ չի ստացվում։ Այդպես, որովհետեւ հենց բժիշկները, հենց բուժ հաստատություններում այդ ճարպակալում ունեցող պացիենտներին չեն դիտարկում որպես հիվանդ պացիենտներ, հիվանդություն ունեցող պացիենտներ եւ այդտեղից էլ հենց սկսում են խնդիրները։ Դրա համար ոնց որ մեր կոնֆերանսի նպատակն է եւ իրանք լինելու են հաջորդաբար էլի մի քիչ ինֆորմացիան շատացնել ժամանակակից դիետոլոգիայի մասով։ Ինչով ենք մենք զբաղվում, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են դիետոլոգիայով, կարողանան նաեւ տեսնել, շարունակել եւ հասկանալ արդյոք իրանց դա դուր է գալիս թե ոչ։ Ու այդ շրջանակներում գրեթե բոլոր տեսակի խնդիրներով, որոնք որ մենք զբաղվում ենք, մենք դրանց մասին մեր որ տեսնեք մեր կայքում թեմաները, այդ բոլոր թեմաներին անդրադառնում ենք առաջին կոնֆերանսի շրջանակներում եւ հատուկ հրավիրել ենք դրսից մասնագետներ, որովհետև հատկապես մենք ունենք մի մասնագետ, ով որ Ռուսաստանում զբաղվում է անորեքսիա ունեցող պացիենտներով ստացիոնարում։ Օրինակ մենք Հայաստանում չունենք անորեքսիայի հիվանդ պացիենտների ստացիոնար։ Հետևաբար ոչ մեկ չի կարողանում պատկերացնել ոչ մի բժիշկ, եթե ինքը ունեցավ անորեքսիայով պացիենտ, ոնց պետք է իրան բուժել։ Այդտեղ մենք այդ ինֆորմացիան դրա համար է, որ այդ բժիշկները, ովքեր որ ունենում են անորեքսիայով պացիենտներ, պատկերացում ունենան այդ հիվանդության մասին այն մարդու կողմից, ով որ օրական, օրինակ, չգիտեմ, 50-30 հոգի պացիենտ ունի ստացիոնար բուժման մեջ։ Ճիշտ է, չեն ասի բնականաբար, բայց կարող են մտածեն գիժ է, սա աղջիկը որ հասցի։ Եվ նույնն էլ ճարպակալման հետ կապված։ Մենք հրավիրել ենք Ռուսաստանից մասնագետ, ով որ ինքը էլի ունի դիետոլոգիական կլինիկա եւ ինքը էլի մենք մտածել ենք ինչ որ նորություն մտցնել այդ կոնֆերանսում, ինքը իրականացնելու է մաստեր կլաս, ինչպիսին է դիետոլոգիական կոնսուլտացիան, ինչպիսին պետք է լինի։ Նախ դա ոչ թե հենց իր կոնսուլտացիան է, այլ աշխարհում Ինչպես է։ Այո, մեր ժամանակակից ապացուցողական դիետոլոգիայում ինչպիսին է լինում
դիետոլոգիական կոնսուլտացիան, օրինակ առաջնային թեկուզ, եւ այդ բժիշկները եւ այդ կոնֆերանսի ընթացքում կտեսնեն եւ այդ պատկերացումը ինչով ենք նաեւ մենք զբաղվում մեր կլինիկայում ավելի པարզ կդառնա ընդհանրապես ինչպիսին է լինում դիետոլոգիական կոնսուլտացիան, ինչ փուլերից է կախված, ինչքան է ինքը երկար, ինչ մանրամասներ են կարևոր, այսինքն այդ ամբողջ ընթացքը իրենք այդ կոնֆերանսի շրջանակներում կտեսնեն, որը որ գրեթե ես օրինակ ոչ միտեղ չեմ տեսել, որ այտենց կոնսուլտացիայի օրինակ լինի, հատկապես նենց դիետոլոգի կողմից, որը երկար տարիների փորձ ունի, տարբեր ինչ որ մեծ բազայի հետ աշխատել, որը որ ավելի པարզ կդարձնի դիետոլոգիան իրականում ինչի մասին է։ Շատ հետաքրքիր։ Եվ էլի այդպես տարբեր մասնագետներ ունենք, ովքեր որ եւ ապացուցողական դիետոլոգիայի մասին կխոսեն, եւ տարբեր միկրո նուտրիենների ներծծման խանգարումների մասին կխոսեն։ Մենք ունենք գաստրոենտերոլոգ, այդ հատվածն է գաստրոենտերոլոգներին կհետաքրքրի, ինչ նոր մոտեցումներ կան։ Փորձում ենք մեր եւ կոնֆերանսի շրջանակներում եւ հետագա մեր քայլերում ցույց տալ ժամանակակից մոտեցումները եւ ճարպակալման բուժման եւ քաշի հետ կապված, ստեղծել ուղեցույցներ, ցույց տալ ամենավերջին ուղեցույցերի մոտեցումները, որովհետեւ հիմա տեսնում ենք, որ աշխարհը ուղեցույցային է բուժում, այսինքն բժիշկը պետքա ուղեցույցով առաջնորդվի, բայց այդ ուղեցույցները, որոնք որ գրում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրոպան, պետք է այդ ուղեցույցները շատ հարմարացնել հայկական իրականության հետ։ Ոնց որ մենք որոշել ենք այդ օղակը լինել, որ iOS ուղեցույցերը շատ ճիշտ են, ամբողջ աշխարհում շատ լավ աշխատում են, բայց մենք եւս դրա վրա աշխատում ենք ավելի այնպիսի հեշտացնել իրան, որ մեր հասարակության մեջ չստացվի դա անօգուտ, այսինքն այ ուղեցույցերը կան, բայց դա անիրական է ներդնել, այդ ոնց որ դա բերել հայկական դաշտ, ինչ խնդիր կախված նրանից մենք ինչ խնդիրներ ունենք, ինչ առողջապահական համակարգ ունենք, որովհետև այդ բոլոր ուղեցույցերի իրականացումը մի հոգով չի պայմանավորված, դա համակարգերով պայմանավորված բոլոր ցանկացած խնդիր պետք է ճիշտ համակարգով լուծել։ Եվ 2 օր առաջ ճարպակալման համաշխարհային օրներ եւ այս տարվա 2025 թվականի կարգախոսն է, որ փոխեք այն համակարգերը, որոնք առաջացնում են ճարպակալում եւ ստեղծեք ու համագործակցեք այն համակարգերի հետ, ովքեր որ կարողանան փոխել ներկայիս աշխարհը, որպեսզի ճարպակալման թվերը պակասեն։ Այսինքն առաջ եթե մենք շատ դնում էինք մեր ֆոկուսը պացիենտների վրա ճարպակալում ունեցող, դու պետքա ֆիզիկական ակտիվությունը շատացնես, սննդակարգդ լավացնես, հիմա դուրս է եկել այդ, այսինքն աշխարհն է մեղավոր, որ ճարպակալման թվերը շատ են, ոչ թե մարդիկ են մեղավոր, որ իրանք ունեն ճարպակալում եւ այդ ճարպակալման թվերը ամեն տարի կրկնապատկվում են կամ չգիտեմ 10 տարին մեկ կրկնապատկվում են, այլ համակարգերն են մեղավոր, որ ճարպակալման թվերը ավելանում են, նույն գովազդները քաղցր, տարբեր տեսակի հեշտ յուրացվող ածխաջրերի, որ միլիոնավոր, միլիարդավոր դոլարներ տեղ ծախսվում է այդ գովազդների վրա, սուպերմարկետներում երեխաներին անընդհատ այդ քաղցրի մտնում ես առաջին բանը որ տեսնում ես քաղցրն է սուպերմարկետում ոչ մի տեսակի արգելքներ քանակների կամ որակի վրա բացարձակ չկա։ Դպրոցներում մենք տեսնում ենք, որ ֆիզկուլտուրայի դասերը գրեթե դուրս են եկել բանից ֆիզկուլտուրան կարող գնանք դու ինչ լավ է կարևորությունից, բայց մենք պետք է հասկանանք, որ հիմա մենք ունենք խնդիրներ, որ բակերում չկան տեղ, որ երեխեքը շատ խաղան, այսինքն դպրոցը մի հատ օղակ է, համակարգ է, որը որ պետք է ավելացնի ֆիզիկական ակտիվությունը, դպրոցի շրջանակներում հասանելի դարձնի ավելի լավ սնունդ այդ նույն բուֆետներում, իր շրջակայքում օրինակ խանութները պետքա լինեն դպրոցի շրջակայքի խանութները ֆիլտրված ավելի, այսինքն խանութները պետքա լինեն ավելի լավ պրոդուկտներ առաջարկող, այսինքն միջավայրը, համակարգերը պետքա փոխենք, որ կարողանանք երեխաներին ավելի լավ ուտելիք առաջարկել։ Նույնն էլ առողջապահական համակարգում, օրինակ մենք հիմա ունենք խնդիր, ապահով
ապահովագրությունների հետ, եթե մենք գանգատներում գրում ենք ճարպակալում կամ որ մարդը գանգատում է ավելորդ քաշից, ոչ մի տեսակի փոխհատուցում այդ մարդիկ իրենց անալիզների առումով չեն ստանում։ Բայց ճարպակալումը շատ վաղուց գրված է հիվանդությունների մեր MKB-ներում եւ ինքը համարվում է հիվանդություն, հետեւաբար կարող ենք մենք միայն գրել ճարպակալում հիվանդություն եւ դրանից բխի իր հետազոտումը, որը պետքա ապահովագրական համակարգը, նույն առողջապահական համակարգը հաստատի եւ տեսնի իրան։ Այ դա բերելու է ճարպակալման թվերի նվազման։ Եվ այս համակարգերի միջև այդ օղակը փորձում ենք մենք լինել եւ այդ կրթական ծրագրերը, մեր կոնֆերանսները, այդ ամենը մենք ոնց որ փորձում ենք իրականացնել, որպեսզի ավելի շատ մասնագետներ ընդգրկենք եւ մեր թիմը մեծացնելու, որովհետեւ այդտեղ շատ աշխատող մարդիկ են պետք, որպեսզի կարողանանք այդ ծավալը, որը անհրաժեշտ է, իրականացնենք, որովհետեւ աշխարհում շատ կան դիետոլոգներ, տարբեր կլինիկաներ, այդ դրանով զբաղվող մարդիկ, բայց մեր երկրում շատ քիչ են։ Դրա համար ոնց որ մեր առաջի քայլն է մեծացնել, ունենալ շատ դիետոլոգներ, ովքեր որ նույն մոտեցումը ունեն ինչ որ մենք եւ հետո այն բոլոր նպատակները, որոնք որ մենք դրել ենք, փոխել համակարգեր, ստեղծել ինչ որ համակարգեր, համագործակցել տարբեր համակարգերի հետ, նույն առողջապահության, նույն կրթական ոլորտի եւ բոլոր նրանց հետ, ովքեր որ ինչ որ մի ձև կարող են օգնել այդ նույն ճարպակալում եւ ավելորդ քաշ ունեցող երեխաներին, մեծահասակներին մարդկանց, ոնց որ այդտեղ կարողանալ ինչ որ մի բան փոխել, որովհետեւ այո, որովհետեւ մենակ մեր կլինիկան եւ առանց ճարպակալման կամ առանց վնասակար։ Որտեղ մենակ կլինիկան, ով որ ունի մասնագետներ, մենք զբաղվում ենք ինչ որ քանակությամբ պացիենտների ճարպակալմամբ շատ լավ է, բայց մեծամասամբ ինքը չի փոխում ոչ մի բան, որովհետև համակարգերը ընդհանուր ոնց որ խոչընդոտում են ավելի շատ դրան, այսինքն պայմաններ ստեղծել, որ մարդը կարողանա ավելի նվազեցնի իր ճարպակալումը, կանխարգելի իր ճարպակալումը, ոչ թե ասել դու պետքա այսքան քայլես, այսքան սրանք ուտես, այլ օրինակ խանութներում այդ նույն բանջարեղենի հատվածը բերել ավելի առաջ, ինչ որ ակցիաներ դնել հենց այդ բանջարեղեն մրգերի հատվածում, ոչ թե քաղցրների հատվածում, այսինքն այդ մարտավարությունները շատ կարևոր է, բայց այդ պետական մակարդակով ավելի ուշ համակարգերի հետ աշխատելով է պետք։ Միայն օրինակ կլինիկան կամ չգիտեմ ինչ որ փոքրիկ խումբ չի կարողանալու։ Դրա համար այդ մեր ասոցիացիայի եւ մեր այդ կոնֆերանսի միտքը ամենաառաջնային ոնց որ հենց այդտեղ է մեր բժիշկների շրջանում, որովհետեւ դա շատ բան կփոխի, երբ որ մեր բժիշկները տեսնեն այդ սննդակարգը, դիետոլոգիան ինչպիսին է, ինքը այդ պատկերացումը հենց գա, շատ ավելի հեշտ է լինելու աշխատել, որովհետեւ պացիենտը պետքա տարբեր բաներ չլսի։ Նույն ճարպակալում ունեցող պացիենտը չի կարա սրտաբանից, իր նույն օրինակ թերապևտից, էնդոկրինոլոգից եւ դիետոլոգից ճարպակալման բուժման համար ստանա տարբեր խորհուրդներ։ Այստեղ է խնդիրը, որովհետև այնտեղ մեկը ասում է դու սահմանափակի քաղցրը, այն մեկը ասում է հորմոնները, օրինակ էնդոկրինոլոգը միան հորմոնալ դաշտում է տեսնում, դու կամ ունես հորմոնալ խնդիրներ, հեսա, այս սրանք լուծի կամ չունես, ունես ճարպակալում, չունես հորմոնալ խնդիրներ։ Ոնց որ ամեն մեկը իր հատվածով այս մարդը մնում է առանց որևէ խորհրդի եւ անդադ այդ կա, որ ինձ ստեղ ուրիշ բան ասեցին, դուք ստեղ ուրիշ բան։ Մենք ոնց որ փորձում ենք բերել բոլորին մի դաշտ, որտեղ որ բոլորս նույն կերպ ենք խոսելու ու այդ խոսելու ենք ուղեցույցերի տեսանկյունից, հետազոտությունների, այդ թարմ ինֆորմացիայի, որովհետև ես պատկերացնում եմ, որ եթե ես սրտաբան եմ, ես չունեմ այդքան ժամանակ անընդհատ դնեմ տեսնեմ ճարպակալում ունեցող պացիենտների համար նորինչ ռեկոմենդացիաներ կան, նորինչ ուղեցույցեր կան, բայց իրանք կունենան ինչ որ մի տեղ, այդ նույն մեր ասոցիացիան կլինի, մեր կլինիկան կլինի, թե հետագայում մեր այդ մնացած բաները, որտեղ որ այ դու ոնց որ այդտեղ կարողանաս թարմացնել ինչ նոր բան կա, ինչ նոր բան ավելացել, ոնց որ այդ ավելի շատ մեր միտքը։ Ընտիր, իրականում շատ կարևոր գործ եք անում։ Ես եթե ժամանակային սահմանափակում չլիներ, ավելի երկար կուզեի խոսեինք, բայց քանի որ շատ քիչ ժամանակ է մնացել մեզ, կուզեմ երկու հատ բլից հարց տամ ու փակենք հաղորդումը արդեն։ Առաջինը, ընտանիքը օգնում է թե խանգարում է բժշկի գործունեության մեջ։ Ընտանիքը հիմնականում օգնում է։ Առհասարակ մասնագիտության մեջ ընտանիքը կարող է օգնել։ Այստեղ ես կարծում եմ բժիշկը այդքան էլ կապ չունի։
որովհետև կան այլ նաև մասնագիտություններ, որտեղ որ ընտանիքը կարող է եւ օգնել, եւ խանգարել։ Ես չեմ կարող շատ օբյեկտիվորեն ասել, որովհետև իմ ընտանիքում իմ ամուսինն էլ է բժիշկ, այդտեղ մի քիչ ուրիշ է։ Բայց եթե ընտանիքում մեկը բժիշկ չի, այդտեղ խնդիրներ կարող են լինել, բայց ամեն դեպքում ընտանիքը օգնում է։ Եվ վերջին հարցը, հետ են գնում ամենա սկիզբ, երբ որ նոր ավարտել ենք համալսարանը ու պետք է ընտրենք մասնագիտություն, ինչ խորհուրդ կտանք երիտասարդ անուշին, որ ուզում է իր ճանապարհը գտնի, իր նիշան գտնի հայկական բժշկության մեջ կամ ընդհանուր բժշկության մեջ։ Իրականում երևի ես ոչ մի բան չի փոխի, բայց ես երևի թե խորհուրդ կտայի այն մարդկանց, ովքեր որ նոր են սկսում, այդ որ նշեցի արդեն, հասկանալ քո տեսակը ինչպիսին է եւ բժշկության մեջ գտնել մասնագիտություն, որը մոտ է քո տեսակին։ Եթե դու գտնում ես այդ քո տեսակին համապատասխան մասնագիտություն, հիմնականում հիասթափություն չի գալիս։ Եվ այդտեղ առաջընթացը երաշխավորված է, այսպես ասած։ Եվ երկրորդը ես այն ժամանակ իհարկե էլի ունեցել եմ այդ միտքը իմ մոտ եւ ես կուզենամ բոլորը, ովքեր որ բժշկական ճանապարհ են ընտրել, հասկանալ, որ բժիշկը միշտ կարա լինի այն մարդը, ով որ աշխատասեր է, աշխատում ավելի շատ, քան մնացած մասնագիտությունները եւ ուշադրություն չի դարձնում մնացածը ինչ ներդրում են անում, որ ինչ օրինակ նույն գումարը աշխատեն կամ ինչքան են աշխատում, որ ինչքան գումար աշխատեն, հենց այդ 7-8 տարիները, որ մենք սովորում ենք, դա մեզ սովորեցնում է, որ մենք պետք է անընդհատ աշխատասեր լինենք։ Այսինքն, եթե դուք այդ աշխատասեր տեսակը չեք, անընդհատ այդ հաղթահարել, փորձել ճկուն լնել այս խնդիրների մեջ, այդտեղ դժվարություններ գալու են։ Ուղղակի աշխատել եւ չմտածել, որ բժշկությունը տենց շատ կամ շատ դժվար է, կամ անիրական է, այստեղ շատ կարեւոր է քո համապատասխան մասնագիտությունը, քո տեսակին համապատասխան մասնագիտ։ Իմ կարծիքով այդ ամենակարևորն է բժշկի համար։ Շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույց էր։ Ձեր բոլոր նախաձեռնություններին հաջողություն եմ մաղթում։ Վստահ եմ, որ այն օղակն եք, որը Հայաստանում մշակույթ է փոխելու, ու արդեն փոխում է, ու Հայաստանում լիքը լավ նոր փոփոխություններ է բերելու։ Շատ ուրախ եմ, որ ձեզ հետ զրուցեցի այսօր եւ կսպասենք նորանոր հաջողությունների ու ձեռքբերումների։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն։